Բարև ձեզ, սիրելի ներկաներ, սիրելի դեռևս ունկնդիրներ, քանի դեռ ձեր ձեռքին չեք բռնել ավարտական վկայականները, դասախոսներ, աջակիցներ, ընկերներ, համախոհներ և հյուրեր. Հայկական համալսարանի գոյության ընդհանրական իմաստները այսօր որոշել ենք պատկերել այս նկարի վրա, որ դուք տեսնում եք ձեր էկրաններին, բարեբախտաբար դահլիճում բոլորը պատշաճ խորագիտակ անձինք են և նույնիսկ առանց գրության դուք կճանաչեիք, որ նկարում Ամարասի վանքն է։ Հայաստանում Մեսրոպ Մաշտոցի կողմից ստեղծված առաջին դպրանոցը, այսօր մեր այսօրվա միջոցառմանը այն հանդես է գալիս որպես դպրության առաջին հերթին խորհրդի կրող։ Երեք իմաստաբանական շերտ կա, որ միավորում են այս նկարը և հայկական համալսարանի առաքելությունը։ Մեսրոպ Մաշտոցի կողմից գրերի գյուտը, ապա և հայկական դպրոցական ցանցի ստեղծումը իրականացել է մի պայմաններում, որոնք շատ նման էին մեր պայմաններին։ 2020 թվականի նոյեմբերի 11-ին, երբ մենք հիմնեցինք հայկական նախագիծը, որն էլ իր հերթին ծնունդ տվեց հայկական համալսարանին, արդեն իսկ պարզ էր, թե հայաշխարը, Հայաստանը ինչ հունով և ինչ ընթացքով են գնում և դեպի ինչպիսի ցավոք սրտի տխուր հանգրվաններ։ 405-ին, երբ Մեսրոպ Մաշտոցը ստեղծում էր մեր այբուբենը, հիմքը դնում գրչության և ազգային դպրոցի, էլի մոտավորապես պարզ էր, որ մի քանի տարի, տասնյամյակ հետո, հայկական միասնական թագավորությունը աշակույտների գլխավորությամբ անկում է ապրելու։ Այդ անկման ընթացքը արդեն իսկ պարզ էր, որտեղ Հայաստանն էր ինքնին բաժանված արդեն երկու մասի։ Առաջին սանք պայմաններն էին, որ միավորում են Ամարասին և մեզ։ Իսկ խորհուրդներից առաջինը անշուշտ կրթելն է, որովհետև որտեղ դպրոց, այնտեղ կրթություն, այնտեղ գիտելիքի փոխանցում, հմտության և նաև արժեքների։ Մենք հավատում ենք գիտելիքի և կրթության, թույլ տվեք մի փոքր վերմարտկային բառի համար, բայց ամենազոր ուժին, որովհետև մնացած բոլոր կռվանները, մնացած բոլոր զորույթները սխալ կգործածվեն, եթե դրանց տիրապետողը, դրանք գործածողը չունի գիտելիք, չունի հմտություն, չգիտի երբ, ինչպես, ինչ չափով, ինչ եղանակով և ում հետ գործածել դրանք։ Ամենալավ ռեսուրսները, ամենալավ կապերը կանցնեն իզուր։ Երկրորդ խորհուրդը, որ միավորում է Ամարասին և հայկական համալսարանը, անշուշտ նաև կրթողներ պատրաստելն է, որովհետև այն ժամանակվա պայմանների համար շատ ավելի մեծ Հայաստանում Մեսրոպ Մաշտոցը հասկանում էր, որ ինքը միայնակ չի կարող դպրության և ազգային մշակույթի, ազգային ինքնության լույսը տարածել, ուրեմն նախ պետք է կրթել կրթողներին, որպես իրենք էլ կրթեն մնացածին, ամբողջ ժողովրդի մեջ տարածելով դպրության լույսը։ Եվ թերևս հայ ազգը, հայ ժողովուրդը առաջիններից մեկն է եղել այս առումով ժողովրդային գրագիտության լայն տարածվածությամբ։ Մենք ուրախ ենք, որ այս ճանապարհին ևս, չնայած համեստ ժամանակամիջոցին, մեր սահմանած հավակնոտ նպատակների համեմատ համեստ ժամանակամիջոց, երեք ուսումնական տարի, մենք արդեն իսկ ունենք սաներ, շրջանավարտներ, որոնք իրենց գիտելիքների, իրենց իմացությունների, իրենց կարողությունների չափով կարողանում են այն ինչ ստացել և շարունակական կերպով ստանում են հայկական համալսարանի պատերի ներքո տարածել մյուսների մեջ, ինչպես մոմի լույսը, որ անվերջ կարելի է տարածել։ Եվ երրորդ խորհուրդը, որը ակնհայտորեն Մեսրոպ Մաշտոցը դրել է
ամարասը հիմնելու ժամանակ եւ որը մենք նույնպես անսկող կերպով դրել ենք ամարասը հետ վերադարձնելն է բնականաբար այն պայմանները բնականաբար որում թե իր գործունեությունն է ծավալել մեր առաջին ուսուցիչը թե մեր համեստ ջանքերն ենք սկսել ներդնել մենք պիտի թելադրեին մեր գործունեության վերջնանպատակը եթե ասում ենք որ Մեսրոպ Մաշտոցը Հայաստանի քաղաքական բաժանվածության պայմաններում հասկացավ որ պետք է միավորել ազգը դպրության եւ լուսավորության միջոցով ուրեմն վստահ եղեք հավատացած եղեք որ նա որպես վերջնանպատակ է ունեցել ազգի քաղաքական տարածքային միավորումը Եթե չլիներ այդ հրամայականը, Մաշտոցից առած Մաշտոցներ կլինեին, բայց պայմանները ստիպեց, որ տեղի ունենային, ինչ տեղի ունեցավ։ Եվ ամարասի վերադարձի խորհուրդը տեռային պայմաններում, երբ ամարասը մեր վերահսկողության տակ էր, եղել է մեր գործունեության անսկող բաժիններից մեկը։ Եվ մենք ուրախ ենք, որ մեր գործունեության ընթացքում ստիպված չենք եղել մի տեսակ էժանագին քարոզչիպես անընդհատ դասել։ Սիրելի ու կնդիրներ, մենք հիմնել ենք այս հաստատությունը, որի վերջո դուք վերադարձնեք ամարասը, ձեր երեխաները վերադարձնեն ամարասը։ Թեպետ սա էլ բարոյական է, ազնիվ է և ճիշտ է։ Բայց բարեբախտաբար մենք գործ ենք ունեցել այնպիսի մարդկանց հետ, որոնցից շատերը այսօր այստեղ նստած են, և տակավին ունկնդիրներ, և արդեն իսկ նախորդ տարիների շրջանավարտներ, որոնք առանց այդ բառացի ուղերձը լսելու հասկացել են վերջնանպատակը, հասկացել են, որ հենց նման հավակնոտ վերջնանպատակ ունենալն է ստիպում, կրթվել և ևս մեկ անգամ կրթվել, երբեք չեն տվել այդ հարցը, «Էս ինչի համար է այս ամեն ինչը»։ Ավելին երբեք հարց չեն տվել, որ բայց հիմա սրա ժամանակն է, հասկացել են, որ հիմա հենց սրա ժամանակն է, և որ սրա նպատակը ամարասը վերադարձնելն է։ Հետևաբար շնորհակալ ենք նաև ձեր և ձեր ընտանիքների կրած արժեքների համար, որոնք շատ-շատ դեպքերում ամարասյան կոնտեքստում համընկել են մեր դավանած արժեքներին։ Ամարասի խորհուրդը խնդրեմ ընդունեք որպես պարտավորություն։ Այսօր ձեր երեկոն է, ձեր ավարտահանդեսի միջոցառումն է, ձեր ուղեկիցը պիտի լինեն դրական հույզերը, և մենք ուզում ենք, որ պարտավորվածության զգացումը ոչ թե պակասեցնի, ոչ թե սահմանափակի այդ դրականի զգացողությունը, այլ մեծացնի, ավելացնի։ Դուք ձեզնից ներկայացնում եք արժեք։ Ինչ որ չափով փոքր կլինի, մեծ կլինի, այդ արժեքը մեծացավ հայկական համալսարանում ուսումնառության ընթացքում։ Եվ ուրեմն հետևաբար դուք կրելով այդ արժեքը ունեք այդ պարտավորվածությունը բոլորով միասին վերադարձնելու ամարասը, և սա ոչ թե պետք է ձեզ տրտմեցնի, այլ ընդհակառակը խանդավառության և հավելյալ դրական զգացումների պատճառ հանդիսանա։ Շնորհակալություն։